باغ و درخت رو دوست داری، باغچه دوست داری. Եվ էլի խաղողը կտեսնեք։ بام تئاتر، بام تئاتر. کوه ارارات که زیاد می‌خواستید ببینید، بفرمایید. ماسیس. ماسیس، ماسیس. امروز سیس دیده نمی‌شه. Պողոսյան հայտնի քանդակագործ, Մայկենիկ է կոչվում այդ ինստալացիան։ Այս պատի որմնանկարն եմ ուզում ցույց տալ, نقشه این دیوار به Պիկասոյին աստիճանների վրա։ ما دیوار پیکاسو می‌بینید. Աշխատանքի ետևում կանգնած է շատ հայտնի արվեստագետ, մեր یه ուսուցիչը, هنرمند معروفی که معلم ما بوده. Որին ցավոք երեկ կորցրեցինք մենք։ متاسفانه روحش شاد باشه. Դպրոցի ստեղծման ու կայացման դեպքում ինքն է եղել Արման Գրիգորյանը։ نمی‌تونم درباره ایشون حرف نزنم، چون که یکی از بنیانگذاران این مدرسه، هنرمند معروفی، او خودشه. هر کاری که می‌بینید آسفالت می‌کنه. Եվ ինչու առանձնացրեցի այդ Պիկասոն, որովհետև էլի միջազգային համագործակցություն էր, Ֆրանսիայի դեսպանատան հետ մեկտեղ արեցինք։ با سفارت فرانسه همکاری. Քանի որ ունենք արդեն այդ փորձը, մենք պատրաստ ենք համագործակցել նաև Իրանի հետ և ևս տենց մի հրաշալի նախագիծ է։ ما تجربه همکاری‌های با کشورهای زیادی داریم. اینها از فرانسوی از فرانسه، فرانسوی هم اومده بودن، با ایشون همکاری کردیم. این اثر که بعد از نتیجه همکاری ما، اما ما بازیم با شما هم شما را միանա, دعوت թող می‌کنیم. از شما Լորեստանից خواهش լինի می‌کنم արվեստագետ, از մեր սիրող لرستان هنرمندان بیان. بعد می‌دونی که در لرستان چون منطقه کوهستانی هستش. به لرستان آهنگ رو از قدیم، یعنی از دوره‌های مثلا 3000 سال پیش تا الان آثاری که از سنگ چون فراوانی وجود داره. Մեր մոտ, ասում եմ, այս 3000 տարվա հանրության շատ մեծ արվեստի գործեր են հայտնաբերել։ هنرمندانی الان در استان ما هستن که از سنگ مجسمه‌هایی خلق می‌کنن که بر انگار پیش از تاریخ، انگار دوره تاریخی، انگار از Ասում եմ, باستان. այնպիսի արվեստագետներ ունենք, որ այնպիսի քարից կոթողներ են ստեղծում։ اینجا می‌تونن شما Ես շատ սիրում ու ճանաչում եմ իրանական Էս ասես արվեստը։ տալիս, որ սրանք այս հինի նմանությամբ իրանք նոր են կառուցում են, բայց օրինակ։ Սրանք արդեն թրծված حدود 900 درجه. Ասում եմ 900 աստիճանի տակ։ Չէ, 1050։ 1050։ Եւ արդեն տարբեր մասնագիտացված խանութներում, հատուկ մասնագիտացված գինու խանութներում գործընթացը, խաղողը հավաքել, նյութերը ստեղծել, մինչեւ շշալցում։ Գոռ Կալամզյանի Մենք նորարարություն ենք արել, որ պղնձի կամ երկաթի վրա ծեծվող, հա, այս զարդանախշերը, նույն այս զարդանախշերը մենք փոխանցել ենք արդեն կաշվի վրա։ ما حقیقتاً با آدم‌های مختلفی آشنا شدیم. Այս ընթացքում շատ մարդկանց հետ ենք ծանոթացել, շատ ընկերությունների հետ ենք մտերմացել։ خوشبختانه با آقای ژورژ ابراهیمی در واقع در ارتباط قرار گرفتیم. Պարոն Ժորժ Աբրահամյանի միջոցով ենք այս կապը ձեռք բերել իրենց հետ։ قرار گرفتیم که به واسطه ایشون با مؤسسه محترم شما آشنا شدیم. Պարոն Ժորժ Աբրահամյան ներկայացրել է ձեր կրթահամալիրը մեզ, այդտեղից է սկսվեց ամեն ինչը։ بهمن ماه سال گذشته، حدود 3 ماه پیش، نمایشگاهی داشتیم. 3 ամիս առաջ մեծ ցուցահանդեսի ներկա ենք գտնվում։ که از همکارای شما دعوت کردیم در اون نمایشگاه همراه ما باشن. Գործընկերներից այնտեղ մենք հանդիպեցինք Թեհրանում եւ ծանոթացանք։ اونجا دو تا اتفاق افتاد. Երկու կարևորագույն դեպք տեղի ունեցավ։ یه اتفاق این که ما دیدیم شرایط Արվեստների նմուշների ցուցադրության, իսկ երկրորդը ما دعوت کردیم و زمانی که همکارای شما اومدن ایران، بخش دولتی متوجه جدیت ما شد. Ձեր գործընկերները, որ եկել էին Իրան, մենք իրենց հրավիրեցինք, Եկաք, բայց հասկացանք, որ չէ, սրանով չենք կարող բավարարվել, դեռ շատ անելիքներ ունենք, շատ առաջ գնալու տեղեր կան։ Սրանով էլ չեն բավարարվում։ اونجا در واقع سیستم‌های دولتی متوجه جدیت ما و شرایط خوبی که پیش رومون داریم شدن. دولتی ما، بله. Մեր պետական ոլորտի, հա, աշխատողները եւ պատասխանատուները, քանի որ մեր ինքը ներկայացնում ավելի շատ մասնավոր սեկտորը, հասկացան, որ մենք անելիքներ ունենք եւ իրենց աջակցությունն էլ ենք մենք ստացել, որ եկել ենք այստեղ, ներկայությունը կա այստեղ։ به همین دلیل دو نفر از مقامات ارشد استانی رو ما افتخار داشتیم که در این سفر همراهشون بودیم. Մեր Լորեստան նահանգի զբոսաշրջության եւ մշակութային ժառանգության ղեկավարը եւ նաեւ պարոն Երավանդը այստեղ ներկայ են, իրանք պետական հատվածն են ներկայացնում։ آقای دکتر گراوند، نماینده رئیس جمهور در بخش حمایت از فناوری‌های جدید ما هستند. Պարոն Երավանդը, իրանց մոտ տենց հասկացողություն կա, հանրապետության նախագահի կողմից մեր նահանգի ներկայացուցիչն է տեխնոլոգիաների ոլորտի զարգացման ու պատասխանատվության գործում։ و آقای حسن‌پور که سفارتخونه هستن، الان میان خدمتشون می‌رسیم، بالاترین مقام وزارتخونه در استان برای بخش میراث فرهنگی، صنایع دستی و گردشگری هستن. Պարոն Հասանպուրն էլ, որ դարձյալ ներկա չի, ինքն էլ արդեն ասեցինք, զբոսաշրջության, տուրիզմի եւ մշակութային ժառանգության ամբողջ նահանգի տնօրենն է։ ما چون متوجه شدیم که بخش دولتی به شدت ما رو حمایت می‌کنن، Մենք որ հասկացանք պետական աջակցությունը զգում ենք, մենք մեր անմիջապես զգում ենք, یه مطالعه دقیقی از ارمنستان انجام دادیم. Ու սկսեցինք արդեն գործուն քայլերի անցնել։ ما متوجه شدیم که در ارمنستان مشکل گرانی انرژی وجود داره. Մուշկել է گران بودن انرژی. Հա, մենք հասկացանք, որ Հայաստանում հոսանքի հետ կապված դուք խնդիր ունեք պայմանավորված գնի։ Գինը շատ թանկ է էլեկտրաէներգիան։ بر اساس آموزش و اشتغالزایی در ارمنستان. Մեր ամենապես պահի կարևորագույն առաջարկը հենց որ մեր հնարավորությունները գանք եւ ձեզ սովորեցնենք։ به عنوان مثال ما می‌دونیم که در մասնագիտությունները նաև։ به عنوان مثال ما می‌دونیم که ارمنستان توریست زیادی داره. و Հայաստանը շատ տուրիստներ ունի։ و به جای اینکه صنایع دستی رو وارد بکنیم، به ارمنستان صادر بکنیم، تصمیم گرفتیم که صنایع دستی رو اینجا تولید بکنیم و به کمک خود ارمنی‌ها در واقع بفروشیم. Մենք ծրագիր ենք առաջարկում ոչ թե պատրաստի արտադրանքը, ապրանքները բերենք Հայաստան, տուրիստների նաև առաջարկենք վաճառք, այլ այստեղ արտադրենք, ձեր միջոցով դուք արտադրեք, դուք էլ վաճառեք։ ما این ظرفیت رو داریم که به کمک پارک علم و فناوری تکنولوژی رو اینجا آموزش بدیم و نفراتی که اینجا آموزش دیدن بتونن در واقع شغل براشون ایجاد بشه. Եվ հենց այս գործում նաև մեր բարձր տեխնոլոգիաները ներկայացնող պարկի ղեկավարի աջակցության կարիք ունենք։ به عنوان مثال در زمینه پنل‌های خورشیدی، Օրինակ, արևային պանելների արտադրություն, هوشمندسازی ساختمان‌ها، یعنی Smart. Շենքերի smart տեխնոլոգիաներով հագեցման, هوشمندسازی سقف‌های پرورش ماهی برای تولید انرژی. Ջրավազաններում ձկների արտադրության դարձյալ smart տեխնոլոգիաներով հագեցնելու, هوش مصنوعی. Արհեստական բանականության։ به عنوان مثال شما در حوزه در تمام کارخانه‌های مشروب سازی و شکلات سازیتون نیاز به یه در واقع بویلر دارید. دیگه آبی سیستم گرمایش. Ձեր եւ գինեգործության եւ նաեւ շարաբսազի եւ շոկոլադի արտադրության մեջ դուք շատ տաք ջրի կարիք ունեք ու մենք առաջարկություններ ունենք նաեւ դրա վերաբերյալ։ ما میتونیم دوره‌های تعمیر و نگهداری بویلرها رو در واقع اجرا بکنیم و نفرات شما در این زمینه متخصص بشن و مشغول به کار بشن. Այնպիսի տեխնոլոգիաներ օգտագործենք, որ ջուրը շուտ տաքանա եւ երկար ժամանակ չսառի։ و حتی در زمینه‌های هنری ما میتونیم آموزش بدیم و محصولات مشترک تولید شده رو در ارمنستان و کشورهای همسایه شما بفروشیم. Հարաբերություններ ստեղծենք նաև երկու կողմերի արվեստագետների միջև ու եւ նրանց արտադրանքը դարձյալ Հայաստանում վաճառքի դուրս գան։ ما با یک پکیج کامل آموزشی در زمینه هنرهای دستی و تکنولوژی آمادگی همه گونه همکاری برای آموزش و اشتغال زایی داریم. Փաթեթ է ներկայացնում համագործակցության, ու որը ներառում է եւ տեխնոլոգիաների, նորագույն տեխնոլոգիաների առաջարկում եւ դրանց ուսուցման։ Տասնյակ գաղափարներ, ցանկություններ, ծրագրեր։ Ասում եմ հունիս, հուլիս ամիսը, նաև օգոստոսը նկատում եմ, որովհետև դրանք ամառային մի տեսակ ամիսներ են, երբ որ պարտադիր կրթական ծրագիրը, ֆորմալ բանը, ոչ ֆորմալ, ֆորմալ կրթությունը չեն խանգարում մեր այս նախագծերի իրականացումը։ Հակառակ, արդեն մեր բանում օրացույցում կա, և տեխնոճամբարը կա, և արվեստի փառատոնը կա, ամբողջությամբ համարեք ձերն են նաև որպես հարթակներ։ Եթե հասցնենք հունիսին սկսել, շատ լավ, եթե չէ հուլիսին, հատկապես որ մեզ միանալու են նաև շվեդների, հա, շվեդները, ձեր բոլոր թվարկած ուղղությունները կրթահամալիրի համար ընդունելի են, որտեղ մեզ համար դրանք նաև ուսուցման բաներ են, ուղղություններ են, ասեմ այդպես։ Եվ մենք գիտենք, որ սովորելու շատ բան ունենք, իսկ առանց համագործակցության չէ, դժվար կլինի այդ բոլորը ինքնուրույն յուրացնել։ Կամ միայն հայաստանյան գործընկերության միջոցով յուրացնել։ Իսկ եթե դրան կմիանան նաև մեր պետական մարմինները, վստահ եմ աջակցությունը կունենան, շատ ավելի կհեշտանան։